նելու լինեք հարսանիքի հրավիրեցեք։ Այն ծառաները ելան ճամփաների վրա եւ ով որ գտան թե չար եւ թե բարի ամենքն ժողովեցին եւ հարսանքատունը հրավիրվածներով լցվեց։ Թագավորը երբ մտավ հարսնևորները տեսնելու, վաղ մտեցավ որ հարսանիքի հանդեպ ցակած չէր եւ ասեց նրան. «Ընկեր, ինչու համար այստեղ մտար առանց հարսանիքի հանդերձի»։ Նա պապանձվեց։ Այն ժամանակ թագավորը սպասավորներին ասեց. «Կապեցեք սրա ոտքերն ու ձեռքերը, հանեցեք նրան դուրսի խավարը, ում պիտի լինի լաց եւ ատամներ կրճտել. Վասնզի կանչվածները շատ են, բայց ընտրվածները քիչ»։ Երկնքի թագավորություն նմանեցնում էր մի թագավորի, որը հարսանիք էր արել իր որդու համար։ Հասկանում ենք այստեղ, որ թագավորը դա Տեր Աստվածն էր, որդին Իսուս Քրիստոսը, եւ հարսանիքը սա է, որ մեզ բոլորիս այսօր մեր Աստվածը հրավիրում է իր որդու հարսանիքին։ Եկեղեցին էլ հարսանիք է։ Եկեղեցին ասում է, որ Պողոս Առաքյալ ասում է, եկեղեցին Քրիստոսի հարսն է։ Ամենք հրավիրված ենք այդ հարսանիքին։ Բայց տեսնում ենք, որ ասում է, անհոգություն անելով ոմանք չկան, հրավիրվածները հրաժարվեցին։ Որպեսզի տեսնենք, ինչ անհոգություն էին արել այս հրավիրվածները, կարդանք նույն հատվածը Ղուկասի ավետարանում, որտեղ ավելի մանրամասն է գրած, ուրեմն այս մարդկանց անհոգությունը։ Ղուկասի ավետարանի 14-րդ գլխում ավելի մանրամասն է գրած, ինչ են հրաժարվում այս մարդիկ այդ հարսանիքի հրավերից։ Որոշված ժամանակ վրգեց իր ծառային, որպեսզի հրավիրվածները կանչի։ «Եկեք, վասնզի ամեն բան պատրաստ է»։ Ամենքը սկսան ետ քաշվել։ Առաջինը նրան ասեց. «Ես մի արդ եմ գնել և պետք է ելնեմ, տեսնեմ նրան, աղաչում եմ քեզ, ինձ հրաժարված համարիր»։ Մյուս ասեց. «Հինգ զույգ ես եմ առել, երբքան որ նրանք փորձեն, աղաչում եմ քեզ, ինձ հրաժարված համարիր»։ Մյուսն էլ ասում էր. «Կին առա, նրա համար չեմ կարող գալ»։ Եվ ծառան եկավ և տիրոջը պատմեց նրանց ասածները։ Վերջը, և կարծում ենք, որ նույն այդ պատմությունը Տերը բարկացավ և ասեց իր ծառային, շուտով քաղաքի հրապարակները, փողոցները ելի, աղքատները, պակասավորները, խաղերը, քույրերը այստեղ բեր։ Եվ այսպես եղավ, և բոլորը եկան, և տեսնում ենք, որ տունը լցվեց հրավիրվածներով։ Եվ ասում է, իսկ այն հրավիրվածներից մեկն էլ իմ ընթրիքի համը պիտի չառնի, ասում է այս թագավորը, որը շատ նեղացել էր այս մարդկանց համար։ Այստեղ գրած անհոգություն անելով չեկան, այստեղ էլ մանրամասն գրած է, որն էր այս մարդկանց անհոգությունը։ Երկրի թագավորը, երբ որ մեզ կանչի, հատուկ հրավեր կստանանք, երբ չգնանք, հա, մեծ անպատվություն կլինի այդ մարդուն։ Նա նույնիսկ ի՞նչ թագավոր, ինչ որ մեկը, որ մեզ հրավիրում է և մենք չենք գնում, հա, անհոգություն անելով բան, այս մարդը նեղանում է, չէ՞, մանրամասն եթե ծախ սարած լինում, այսպես սեղանակցած լինում, բայց եթե մենք առավարում ենք, չենք գնում, դատարկ անում տունը, ինքը նեղանում է։ Ուրմնաց, ուրեմն երկրի թագավորը և այս մարդիկ, ուրեմն հետաքրքիր ձևով մերժեցին նրան։ Առաջինը ասում է. «Ես արդ եմ գնել և գնում եմ, տեսնեմ նրան, աղաչում եմ ինձ հրաժարված համարի»։ Մարդը արդ էր գնել, հող էր առել, հող, և պիտի գնար էր հողը տեսնել, ինչ եք կարծում, իշկան այդ հողը որ չտեսներ, գնար հարսանիք, հետո գար հողը ուրտի փախներ, և ինքը չէր կարող արդյոք գնար այդ հողը տեսներ»։ Պարզա, որ սա մահանայա, չէ, որտև այդ հողը ինքը գնել էր, երևի գնելուց էլ գնացել տեսել նոր էր առել, բավջե տենց են մարդիկ մի բան ապրանք առնելուց գնում նայում են, չէ, տենց աշկերը փակ չեն գնի։ Ինքը գնել էր այդ հողը, տեսել էր, կամ եթե չէր տեսել, հողը ոչ մի տեղ չէր փախնելու, ինքը կարար գնար և հետո նայեր։ Բայց հարցը ստանում է, որ այս մարդը գերի էր դառել իր գնաց ապրանքին, ինքը ամբողջովին կլանվել էր այդ իր հողի մասին, այդ արտերը որ գնել էր, ինքը ուշքու միտքը իր այդ արտերն էր, գնալ նայեմ, հետևեմ և այլ, և այսպես առամարեց թագավորի հրավերը։ Այսինքն մի բան, որ պիտի իրան ծառայեր, որպես եկամուտի աղբյուր, որը պիտի իրան ծառայեր և ինքը այս բանը պիտի ծառայեր և նորմալ հարաբերությունների մեջ ներ երկրի թագավորի հետ, այս բանը
դարավ իրա տեղը եւ ինքը սկսեց ծառայել այս բանին։ Շատ հաճախ մեր կյանքում էլ այսպես լինում, չէ՞։ Մենք գնում ենք ինչ որ մի բան եւ այդ բանը դառնում է մեր տերը։ Փոխանակ մեզ ծառայում, ենք սկսում դրան ծառայել։ Այսպես է թե չէ։ Հիշենք ամեն մեկիս կյանքում մի բան կա, որ մենք մի բանը գնում ենք եւ այս բանը, որ գնում ենք, որ մեզ անհրաժեշտ է եւ պետք է մեզ ծառայի, մենք սկսում ենք սրան ծառայել եւ դրա պատճառով Աստծո ասասները սկսում ենք չանել, սկսում ենք եկեղեցի չգնալ, սկսում ենք ուրեմն այո աղոթատուն չգնալ, որովհետև մենք ենք սկսում ծառայել մեր ունեցած ուրեմն ապրանքին, ոչ թե ապրանքը սկսում է ծառայել մեզ։ Չգիտեմ, ամեն մեկիս մոտ մի բան կա, ամեն մեկս ինչ-որ կուրքեր ունենք, որ գնում ենք եւ ճիշտ ամենք չենք խոստովանում, կրոնապես այսպես զարգացած լինելով չենք խոստովանում, որ մենք կռապաշտենք, բայց իրականության մեջ մենք կռապաշտենք, որտեղ Աստծո տեղը ինչ-որ մի իր ա գրավում, ինչ-որ մի բան ա գրավում, որը մեզ խանգարում ա մոտենալ Աստծուն։ Ուրեմն առաջին մարդը տեսնում ենք արտեր գնել եւ այդ արտը դարել են իր տեղը, իր տերը, ոչ թե ինքը այդ արտի տերը, եւ ինքը այդ արտով զբաղվելով հրաժարվեց մտնել թագավորի կազմակերպած խնջույքը, հարսանիքը։ Մենք էլ գիտեք, մենք չգիտենք Հիսուսը երբ ա գալու, ճիշտ է, նշաններով տեսնում ենք, որ բավականին մոտ ա, բայց երբ որ Հիսուսը գա, կարող ա մի արդեն արտեն մեզի խանգարի, որ մենք մտնենք Քրիստոսի հրավիրած ուրեմն հարսանիքը։ Էդի կլինի մեքենա, էդի կլինի տուն, կալվածք, չգիտեմ ինչ, Ամերիկա գնալու վիզա, ամեն մեկս մի բան ունենք, որ մենք դառնում ենք դրա գերին, դրա ծառա, այն ինչ որ մի գաղափար, որին մենք սկսում ենք ծառայել, այսինքն այն ինչ որ մեզ պիտի ծառայի, մենք սկսում ենք իրան ծառայել եւ սա խանգարում է մեզ մտնել երկնքում Աստծո հրավիրած ուրեմն հարսանիքին մասնակցելու։ Սա շատ ցավալի է, որտեղ երկրավոր մարդը, հոգևոր մարդը ավելի շուտ, որտեղ այս հրավերը տեսնում ենք իր ծանոթներին, իր բարեկամներին էր կանչում ինքը, առակը կարդացինք եւ տեսանք, որ բոլոր բարեկամները հրաժարվեցին նոր այդ կաղերին, կույրերին, հապակասավորներին, աղքատներին կանչեց թագավորը։ Այսինքն այս հրավերը հրեա ժողովրդին էր, հիմա էլ մեզ քրիստոնյա ժողովրդինն է Աստծո հրավերը, բայց ցավոք սրտի քրիստոնյա ժողովուրդը այն ժամանակ էլ, այն ժամանակվա հոգևոր ժողովուրդը, հրեաները հրաժարվեցին, շատերը հրաժարվեցին եւ ավելի մարմնավոր մտածումներ ունեին, ավելի մարմնավոր դարձուցավ ունեին եւ իրանց այստեղ գերին լինելով իրանց մտքին, իրանց փողին, իրանց ունեցվածքին հրաժարվեցին երկնք մտնելուց, հրաժարվեցին երկնային տիրոջ որդու հասանիքին մասնակցելուց։ Թող Աստված մեզ ողորմի, օրհնի, որպեսզի մենք հրաժարվենք երկրավորից, որպեսզի երկինքը շահենք, հրաժարվենք ժամանակավորից, որպեսզի հավիտենական ուրեմն թագավորությունը մտնենք։ Երկրորդը ասում է 5 զույգ, ես ծախու առի գնամ, նրանք փորձեն, հաղաչում եմ ինձ հրաժարված համարիր։ Այս երկրորդ տեսակի մարդը, այսպես ասած, այսօր բառով ասած, գործունյա մարդ էր, ինքը ժամանակ չուներ հարսանիք գնալու, ես էլ առը պետք է գնար փորձեր, հա, պետք է գնար աշխատել, առանց իրա մեկը չկար, որ գնար այս եզերին փորձեր, ինքը պետք է անպայման ընդեռ լիներ, ինքը անպայման այդ գործի մեջ դիլներ։ Եվ այսպես տեսնում ենք, որ շատ հաճախ մենք էլ ինչ որ գործեր ենք ունենում այս երկրի վրա, այս մի բանն էլ ավարտեն նոր, այն մի բանն էլ վերջացնեն նոր, այս ինչն էլ վարանեն նոր, հա, նոր կգամ Աստծուն, բայց մենք չգիտենք, կարող է այդ պահը, երբ որ մենք այս բանն էլ անենք նոր, երբեք չվերջանա եւ Աստված գա, Հիսուսը գա եւ մեզ ուրեմն գտնի մեր գործերի մեջ, բայց ոչ երբեք Աստծո գործերի մեջ։ Ուրեմն առաջին տեսակի մարդը սա է, որ գերի է դառել իր ունեցվածքի, երկրորդ տեսակի մարդը սա է, որ այնքան գործունյա է, ինչ որ գործեր ուներ այս աշխարհի մեջ, լիքը զբաղմունք ուներ, հա, այն մի առակի մեջ ասված զբաղմունքը, հարստության պատրույցունը վերկացավ եւ սերմը խեղդեց, հա, նույն տարբեր առակներով նույն պատգամն է Տերը մեզ հասցնում, որ ոչ մի բան թող ձեզ չզբաղացնի, ոչ մի բան թող ձեզ ձեր առջև չկանգնի, որ իմ եւ ձեր մեջտեղ թող չկանգնի։ Հա, տեսնում եք երկրորդ տեսակի մարդիկ սրանք են, որոնք գործեր ունեն, եւ ցավալի է գիտեք, որ շատ հաճախ ինչպես հրեաների մոտ ենք տեսնում, հրեաները գործեր ունեին, որ առամարեցին իրենց պաշտած Աստծու միածին որդուն, շատ հաճախ մենք էլ քրիստոնյաներս էլ, որպեսզի Հիսուսին իբր թե ծառայենք, մեր գործունեությունը որպեսզի Հիսուսին ծառայի, տեսնում ենք, որ մենք էլ այնքան շատ հաճախ զբաղված ենք լինում տարբեր տեսակի ծրագրերով, քրիստոնեական ծրագրերով, քրիստոնեական եսիմ գաղափարներով, որ Քրիստոսին մոռանում ենք, մեր քրիստոնեությունը խանգարում է մեզ Քրիստոսին պաշտելու, այսպես պետք չի լինի։ Մենք ինչ որ ունենք, ինչ որ ունենք, եզրը, արքա, ինչ ունենք, դի ծառայենք, որպեսզի Քրիստոսին պաշտենք եւ երբեք չմերժենք Աստծո հրավերը եւ երբեք չմերժենք։ Եվ
այսօրվա այս 20-րդ դարի 21-րդ դարի քրիստոնեական բուն ողբերգությունը սրանում է կայանում։ Քրիստոնյաները շատ զբաղված են քրիստոնեական գործերով եւ իսկ Աստծո հրավերը երկնքի արդարության մեջ մտնելը այսպես կարծես մի կողմ են թողում։ Մարդիկ խափնված են, որ մի անգամ կոչում ապաշխարության աղոտ կամ զրճունան աղոտ, մի անգամ սուտի աղոտ են արել, մտածում են, որ իրանք երկնքում են, այս երկրի վրա իրանց գործերն են դասավորում եւ այսպես երկրի վրա կմնան։ Դրա համար Աստված այսօր ուզում է, որ մենք էլ ուշքի գանք, եթե գործեր ունենք, եթե նույնիսկ այդ գործերը քրիստոնեական են թվում, կրոնական են թվում, այս գործերը երբեք մեզ համար խոչընդոտ չլինեն, բուն նպատակի հասնելու, Աստծո որդու Հիսուս Քրիստոսի հարսանեկին վաստակից լինելու։ Մի խոսքով, այս գործունյա մարդը, ակտիվ մարդը, թողեց, ասես ներողություն չեմ կարողանում, գործեր ունեմ, եզերիս փորձեմ եւ այլն եւ այլն, այսպես առամարեց եւ չեկա։ Երրորդ հասմանքին եմ առել, նրա համար չեմ կարող գալ։ Առակը, որ կարծում ենք, տեսնում ենք, այս մարդը բավականին այսպես առատաձեռն մարդ էր այս թագավորը, որովհետև եթե կահերին, կույրերին, պակասավորներին վերես լցրեց, իսկ թվում այս մարդը իր կնոջը կարող առներ, հանգիստ գնար այս հարսանիքի եւ իր կինը իր խոչընդոտ չէր, չէ՞։ Բայց էլի մահանա, ուղղակի չի ուզում գնալ, ինչի համար չի ուզում, որովհետև իրականով կինը, որին նա առել էր, իր համար մեծ ուրախություն էր, երբ վերջապես ամուսնացել էր կամ իր ուզած աղջկան էր առել, բան, եւ իրան ուրիշ ուրախություն չէր հետաքրքրել։ Ուրախացել է, լավ, ակնիկ ունի, բան, հիմա այնտեղ ում հարսանիքն է, բան, ինչ պետք, այն քարտեն հարսանիքն արել, քսակվեք հաշվի վրա, հա՞։ Եվ ցավոք սրտի Լևո Եղբայրը ծաղվա, որովհետեւ մենք ժամանակին խոսել ենք այս թեմայով, որ երիտասարդաց էինք անում, շատ երիտասարդներ գալի քսակում, թե չէ, սկսում էին չգալ, ոչ քարոզի, ոչ երիտասարդ, այ մարդ ասում ենք, այսօր ամուսնության կլուբ չի երիտասարդաց։ Մենք մեր նպատակն է ասում պաշտոն, եթե իրար հավանեք ամուսնանաք, պարտք սովորել ուսնացեք ուրախանալու, բայց թող այդ ուրախությունը այս մի ուրախությանը չխանգարի հավիտենական ուրախությանը։ Տեսնում ենք ինը առել, չի ուզում գա, այնտեղ ինչ որ մեկը ամուսնանում է թագավորի որդին, իրա վեճը չի, ինքը ուրախություն ունի, իր անձնական ուրախությունը ուրեմն խանգարեց, որպեսզի այս հավիտենական ուրախության մեջ մտնի։ Մենք էլ շատ հաճախ, գիտեք, այսպես տարբեր տեսակի ոգևորվածություններ, ուրախություններ ենք ունենում, կամ էլ դժբախտություններ, նույն բանն է, այսպես կորուստներ ենք ունենում, բան, որը մեզ խանգարում է, էգոիստ ենք դառնում, չենք կարողանում ուրիշի ուրախության հետ ուրախանալ, ուրիշի սքի հետ սքալ, եւ այսպես հրաժարվում ենք մեր քրիստոնեական առաքինություններից։ Մարդիկ ընդհանրապես էգոիստ են, բայց ցավալի է, որ քրիստոնյաներն են էգոիստ, որ իրանք ուրախությունը, օրինակ մենք Հիսուսին գտել ենք, չենք իսում մյուսների հետ, մեզ դեպի հերիք ա, մենք ուրախացել ենք, լավ ա, փրկված ենք, բայց այն կողքինը, որ գնում ա դժող, մեր վեճը չի։ Ուրեմն տեսնում ենք, որ մեր ուրախությունն էլ կարա, նույնիսկ մեր ունեցված այս էգոիստական ուրախությունը կամ տխրությունը մեզ կարա խանգարի, ուրեմն երկինք մտնելուց։ Ուրեմն երեք տեսակի մարդու մասին խոսացինք, հա, մարդը, որը գերի էր դառնում իր ունեցվածքին, մարդը, որը գերի էր դառնում իր գործունեությանը, մարդը, որը գերի էր դառնում իր էմոցիոնալ, այսպես, վերերթներին, եսիմ ինչին, և չեր կարողանում լսել Աստծո կանչը։ Երեքն էլ չկարողացան լսել թագավորի կանչը և հրաժարվեցին։ Ինչ անում այս թագավորը, ասում է, դուս եկեք, գնացեք, իշքան պակասավոր, հիվանդ, միաշկանի, կաղ, մի խոսքով, սրանք մենք ենք, գիտեք, չէ՞։ Հրեաները հետ հրավիրվածներն էին, այդ պակասավորներն էլ հեթանոսներն էին։ Այդպես էլ եղավ, հրեաները մերժեցին Քրիստոսին, մեծ մասը իհարկե, էլի ոչ բոլորը, մեծ մասը մերժեց Քրիստոսին, և թագավորը ասեց իր ծառաներին, հրեշտակներին, կամ չգիտեմ ում, կամ այդ հրեա առաքյալներին, ասեց գնացեք, կանչեք պակասավորներին, որոնք հեթանոսներն էին, մեկս մի աշկանի էր, մեկս մի ոկանի էր, մեկս էս էր, մեկս էն էր, աղքատ, թշվառ, մուրացկան, բերեցին, լցրեցին, ուրեմն թագավորի սրահը, և թագավորը դուրս եկավ, տեսնի, թե ում են կանչել և ում են բանալել։ Եվ հետաքրքիր է, որ այստեղ շատ մանրամասներ կան, քանի որ ցուրտա, չեմ ուզում շատ ձեզ մստցնեմ, բայց մի երկու բան կասեմ, ասում եմ, թե չար, թե բարի, հա, որտեղ մեզ թվում է շատ հաճախ, որ մենք այնքան լավ մարդ ենք, դրա համար Աստված մեզ կանչեց։ Շատ հաճախ մենք կարծես լավ չար մարդ ենք, դրա համար Աստված մեզ կանչեց։ Այո, կա եւ որ բարի մարդ է լինում, Աստված տեսնում է, հավանում է, ասում է, ափսոս այս մարդը չգնա դժոխ, կանչեմ, թող իմ որդու հարսանիքին մասնակից լինի, բայց շատ հաճախ նաեւ չարերիս, մեզ չարերիս է կանչում Աստված, ուրեմն մենք չհպարտանանք, որ հրավիրված ենք, եւ գնանք մտնենք իր ուրեմն այդ կոչումքի մեջ։
Ես վերջերս ինտերնետով նայում էի մեր Ռաֆի եղբոր կյանքը կարդացի, վկայությունները կարդացի, ինչ հետաքրքիր էր, տենց ահագին բան չգիտեինք, Ռաֆի եղբոր գիտեի, տենց ճանաչում էի անձամբ, բայց այնքան համեստ մարդ էր, երբեք չէր պատմել այդ իր հրաշներից, ինչ աղոթներով, ովքեր են բժշկվել, ինչ տեսիլքներ ատեսել, բան, ասի Փառք Աստծո, գոնե այս ինտերնետային սայթը բացել են, գոնե սենց իմանում ենք, էլի, բան, բայց Աստված ամեն բան գիտի, և ինքը այդ իր զավակներին տանում է իր ամոթ, և ամեն մեկ ինչ որ արել է երկրի վրա, իր վարձքը ուրեմն երբեք չի կորելու, այսպես կարծացի ուրախացա, ասի լավ է, ինչքան ուրեմն ազել քույրը գնաց երկինք, Ռաֆի եղբայրը գնաց էլի, մարդիկ ունեն քույրեր եղբայրներ, որ մահացան գնացին երկինք, այնտեղ հիմա իրանք հարսանիքի մեջ են, և մեր համար աղոթք են անում, որպեսզի մենք էլ գնանք միանանք իրանց, լավ կլինի, որ այստեղից շատերս պիտի մեռնենք, ոմանք էլ կենթանի մնանք, այնտեղ երբ որ գնանք երկինք, աղոթենք, որ մեր մյուսներին էլ ուրեմն տանենք Աստվածանի, և այնտեղ միասին այդ հարսանիքին մասնակից լինենք։ Երբ որ տեսնում ենք թագավորը մտավ, մի մարդ տեսա, որ հարսանիքի հանդերձ չէր հագել, և ասում է նրան, ընկեր, ինչու համար այստեղ մտած, մտար առանց հարսանիքի հանդերձի։ Եթե մենք չիմանանք, ես ինչա թագավորը այս հարցը տալիս, թագավորը հարցը մոտավորապես հիմարություն է հնչում, ում էին հրավիրել, հիշում եք, ամենաաղքատ մասային չէ, ի՞նչ հարսանիքի հանդերձի մասին է խոսքը։ Այդ մարդիկ շորջ ունեին, իրանց մերկությունը ծածկեին, մուրացկանությամբ էին զբաղվում, հիմա թագավորը ասում է, ինչի հարսանիքի հանդերձ չես հագել, բայց Փառք Աստծո, որ մենք գիտենք սրա պատմությունը ինչա, գրքեր կա, բաներ կա, որ կարդացել ենք, քարոզներ ենք լսել, փաստորեն այն ժամանակ այսպես է եղել, երբ որ թագավորը արևելքում մարդկանց հրավիրել է, այդ մարդկանց ամեն հրավիրվածին նոր հագուստ են հագցրել, և համապատասխան հագուստ հագցրել, մտցրել են ուրեմն խնջույքը, այնպես որ բոլոր այս մուրացկանները ոչ միայն հրավիրվեցին լավ ուտուշ խմուշի, այս բառի համար կներեք, բայց սենց ասեմ, այլև նրանք ունեցան նոր հանդերձներ, թանկարժեք, որ թագավորին վայել հանդերձներ, հա, իրանց մերկությունը ծածկելու բան, տեսեք ինչ լավ բարի թագավոր էր, հիմա այս մարդ ու արած ինչ է, փաստորեն բոլորը եկել են, սպասավորները իրենց լվացել են, լողացրել են, բնականաբար կեղտոտ, փոշոտ չէին մտնելու, չէ, լողացրել են, մաքրել են, հանդերձներ են հագցրել, թանկարժեք մտցրել են, սպասում են թագավորը գա, որ խնջույքը սկսեն, այս մեկը մտնում է և տեսնում է առանց հարսանի, հարսանիքի հանդերձի, և հարց է տալիս, ասում են, ընկեր, ինչու համար այստեղ մտար առանց հարսանիքի հանդերձի, այս մարդը հրաժարվել էր այդ հանդերձից, իրան հետաքրքրում էր ընդամենը այդ թագավորի հրավիրվածից, իրան ինքը սոված էր, ասում են, մտնեմ փորս լսնեմ, թողեմ գնամ, իրան ոչինչ չէր հրավ, ոչ հրա հետաքրքրում էր այս մարդու ուրախությունը, ոչ հետաքրքրում էր այդ խնջույքը, ոչ իման, ոչ էլ թագավորը, իրան հետաքրքրում էր իրան մարմնական ցանկությունը, մտնի կուշտ ուտի, թողի գնաս, ինձ նույնիսկ այդ ժամանակ էլ չուներ այդ շորը լվացվելու, մաքրվելու, այդ շորը հագնելու և այլն։ Այսինքն մի արհամարական վերաբերմունք էր այս հրավիրողի ուրախությանը, հրավիրողի ուրեմն ուրախությանը մասնակից լինելու առումով, և դրա համար ասում է ինքը պապանձվեց, երբ որ թագավորը նրան հարցրեց, ինչ պետք է ասեր, ոչ էր ասի ինձ շորը չհերիքեց, ոչ էր ասի ջուրը չհերիքեց, որ ինձ լվային, հա, տեսնում ենք, որ պապանձվեց, և թագավորը ասում է, բռնեք դրան, կապեք որտեղ ձեռքերը, և դուրս անեք դրսի խավարը, ինքը իրավունք չուներ իրա կեղտոտ հանդերձներով, կեղտոտ շոյերով և իրա կեղտոտ մարմնով մասնակցեր մաքրվածների ուրեմն խնջույքին։ Մենք հասկանում ենք, որ սա խորհրդանշական պատկերա, մենք հասկանում ենք, որ սա ինչ նշանակում, Աստված մեզ իրա արդարության շոյերն է տալու, և մենք երբեք մեր արդարությունով չենք կարանալու մտնենք երկինք, եթե մենք մտածում ենք, թե մենք շատ արդար ենք, և կգնանք, և կմտնենք այդ խնջույքին կմասնակցենք, շատ սխալվում ենք, մեր արդարությունը այդ կեղտոտ, ճղճղած, փիս հոտանող ուրեմն շորեր ու հանդերձներ են, իսկ թագավորի տված հանդերձները, թագավորի տված արդարությունը ուրեմն ուրիշ է լինելու, և եթե մենք հրաժարվում ենք, առամարում ենք թագավորի տված արդարությանը, եթե մենք հրաժարվում ենք Աստծո ուզած արդարությունը մեր վրա հագնել, հրաժարվում ենք Քրիստոսի արյունից, առամարում ենք, մենակ մեզ Աստված հետաքրքրում է, որ գնանք չորսատ մոմ վառենք, որ մեզի լավը լինի, կամ ասենք գնանք Աստված մեզ մենակ հետաքրքրում է, որպեսզի մենք հագուստ ունենանք, Աստված մենակ մեզ հետաքրքրում է, որպեսզի մենք աղոթք անենք, ուտելիք ունենանք, մենակ հետաքրքրում է, որպեսզի մեր ժամանակավոր կարիքները լրացնենք, մենք թքած ունենք Աստծո զոհի վրա, մենք թքած ունենք Քրիստոսի տառապանքների վրա, իր թափված արյան վրա, թքած ունենք Քրիստոսի պատվիրանների վրա, մեզ Աստված մենակ հետաքրքրում է, որպեսզի մեր ուզածները լինի,
Աստված մեզ այդ օրը կապելու է մեր ձեռքերն ու ոտքերը եւ շփոթելու է դուրս, որտեղ լինելու է լաց եւ ատամների կրճտոջ։ Եվ այդ դուրսը խավարալներու եւ լույսին ուրեմն մենք մասնակից չենք լինելու։ Տեսնում ենք, որ նույնիսկ հրավիրվածների մեջ, նույնիսկ քրիստոնյաների մեջ, ասենց ասած, մարդիկ կան, որոնք ու դա ոնց ուշքումիտքը Աստված իրանց պետք է, որպեսզի Աստծուն ինչ-որ բան փոքեն, հա՞։ Ես այն մարդկային ասում եմ, հերիք չի, մարդկանց շահագործեցիք, հիմա էլ ուզում եք ինչ շահագործեք։ Մարդիկ ոնց պետք է Աստծուն շահագործեին, այսինքն, այսինքն իրանք ուզածները ստանան, բայց իրանք ուզածները անեն, հա՞։ Աստծուն օգտագործեն, հավատում են Աստված կա, ասում են աղոթք անեն, թող Աստված մեզ առողջություն տա, Աստված մեզ փող տա, բան տա, որպեսզի ես իմ ուզածը անեմ։ Սա դու կեղտոտ հանդերձներով եւ մեր սեփական արդարությունով ուրեմն երկինք մտնելու փորձերն են, որ չի ստացվելու։ Ուրեմն ուշադիր լինենք, չարամարենք թագավորի հրավերին, չարամարենք տիրոջը ընդառաջ գնալու ես հրավերին, այս երկրորդվա մեջ տեսնենք ինչ տամ ես ցանկանում, ինչ էգոիստական բաներ ունենք, ինչ ցանկություններ ունենք, ինչ կուրքեր ունենք, որոնք մեզ արգելում են, ինչ գործեր ունենք, որոնք մեզ արգելում են Քրիստոսի գործը գործելու, եւ այսպես ինչի մասի որ խոսեցինք, ամեն մեկս թող մեր սիրտը քննի, մեր անձը քննի, որպեսզի այդ տիրոջը ընդառաջ գնանք եւ իրոք մտնենք այդ թագավորի պատրաստած ընթրիքը, թագավորի պատրաստած հարսանիքը, իրավորդու Հիսուս Քրիստոսի ուրախությանը մասնակից լինենք ու փառավորի Սուրբ եւ պատվական անունը Սուրբ Երրորդության Օր, Որդու եւ Սուրբ Օգու։ Ամեն։ Հանուն Հոր, Երրորդու եւ Սուրբ Օգու։ Ամեն։ Հարկ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին այսօրվա համար էլ, այս կանչելի ձյան համար, իրոք, որ մենք չգիտենք ինչեր ա լինում, բայց Աստված ինքը գիտի եւ Աստծո գործերը անքննելի են, դրա համար մենք ամեն բանի համար գոհանանք Տիրոջից։ Մենք այսօր մի հետաքրքիր թեմայի շուրջ ենք խոսելու, մի քանի կարևոր բաների մասին ենք խոսելու, որը մեզ քրիստոնյաներիս օգնում ա, որ մենք հասնենք երկինք։ Այս բաները շատ մեծ դեր են խաղում մեր կյանքում եւ մենք այս բաներին հետեւելով, այս բաները մեր կյանքի մեջ կիրառելով, այս բաների ներգործությունը մեր կյանքի մեջ կարա օգնի, որ մենք հասնենք Աստծո արքայությունը, սիրելիներ։ Այսօր գիտեք, մենք ամեն անգամ այստեղից խառոզում ենք, ոնց կարելի է մեղքը գործել, բայց այն օրը ես նստած մտածում եմ, մի հետաքրքիր գյուտ եմ արել, կարելի ասել, ոնց կարա մարդը նաև մեղքը գործի։ Դանա, երբ որ մենք մեր մտքով միշտ հիշենք հենց երկինքը, երկնային Երուսաղեմը, երբ որ մեր մտքի մեջ բերենք այդ երկնային Երուսաղեմը, պատկերացնենք, թե այնտեղ ինչ քանչելի բաներ ա մեզ սպասվում, կամ նույն ձևով մեր միտքը երկինքը ընծայելով հիշենք, որ եթե ես այս չար բանն եմ անում, մեզ ինչ ա սպասվում ապագայում, մենք կարանք այս բաներից ինչ անենք, շատ հեշտությամբ մեր միտքը նորոգելով տեսնենք, որ մենք կարանք հետ մնանք այդ մեղքը գործելուց, կամ այդ չար միտքը, երբ որ մեզ բռնելա, ոնց կարանք այդ մտքից ազատվենք, հա, ազատագրվենք։ Եվ իրականության մեջ, սիրելիներ, երկնքի մասին մտածելը, երկնքի մասին խորհելը շատ կարևոր է մեզանից յուրաքանչյուրի համար։ Առաջի բանը, որ պետք է ասենք, որ շատ մեր կյանքի մեջ շատ մեծ դեր կատարեց, որ մենք մոտենանք Աստծուն, սա Քրիստոսի արյունն է, Քրիստոսի պատվական արյունն է։ Ես այստեղ առանձնացրել եմ հին ուղտից Ղերտացիների գրքից 17-րդ գլուխ, 10-14-րդ տները պետք է կարդանք։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Օգու, ամեն։ Եթե Իսրայելի տնից կամ ձեր մեջ պանդխտացած օտարականներ են, մարդ մը որևէ արյուն ուտելու լինի, ես ան արյուն ուտող անձին դեմ պիտի ելեմ ու զանիկա իր ժողովրդին մեջ են պիտի կորսեսնեմ։ Վասնզի մարմնի կենդանությունը արյան մեջ է, և ես ձեզ տվիզ այն, որպեսի սեղանին վրա ձեր հոգիների համար քավություն անեք, քանզի հոգի համար քավություն ընողը արյունն է։ Անոր համար Իսրայելի որդիներին ասի, ձեզ մեն մեկը արյուն չուտե, ձեր մեջ պանդխտացած օտարականն էլ արյուն չուտի։ Եթե Իսրայելի որդիներ են կամ ձեր մեջ պանդխտացած օտարականներ են, մեկը ուտելու անասուն կամ թրջունը որսալու լինի, անոր արյունը պետք է թափի ու հողով ծածկի զայն։ Վասնզի որևէ մարմնի կենդանությունը իր արյունն է։
Անիկա է բուն կենթանությունը ուստի Իսրայելի որդիներին հասի, բնավ մարմնիմը արյունը չուտեք, քանզի որևէ մարմնի կենթանությունը իր արյունն է, ով որ ուտե պետք է կորսվի։ Մենք տեսնում ենք սիրելիներ, որ այս արյան հարցը շատ կարևոր է մեր կյանքի մեջ։ Եվ ինչպես հին ուխտի ժամանակ Աստված զոհ արեց Ադամի և Եվայի համար, եւ այդ զոհով կարողացավ իրանց այդ պատիժը, որ իրանք պետք է մահանային, Աստված կարծես թե ցույց տվեց փոխանորդական մահը, եւ մենք հետագայում տեսնում ենք կատարյալ զոհը, որ եղավ Հիսուս Քրիստոսը։ Եվ Հիսուս Քրիստոսի արյունը որպես նոր ուխտի արյուն կարող է մեզ սրբել, ազատել ամեն տեսակ մեղքերից։ Եվ այս արյունը, երբ որ մեր վրա է քսվում Քրիստոսի արյունով որպես գնվածներ, մենք կարողանում ենք Աստծուն հաճելի լինել, որովհետև Աստծո հետ հաշտվելու միակ միջոցը, երբ որ եղավ մեր Տերը Հիսուս Քրիստոսը խաչի վրա արյուն թափելով։ Երբեմն, երբ որ մենք ասում ենք աղոթքի մեջ Տեր Աստված, «Արի դու մեզ քո արյունով լվա մաքրի», եւ շատ անգամ քրիստոնյաներս կամ նորադարձները մտածում են, ասում են, ոնց թե արյունը ոնց է մեզ մաքրում, որ արյունը քսվի մեր վրա, արյունոտվենք, ոնց ենք մաքրվում։ Մենք երբեմն ասես պատկերավոր ենք ուզում հասկանալ, բայց իրականության մեջ Քրիստոսի արյունը մաքրում է մեր մեջ եղած մեղքը, սրբում է։ Եվ հիշում եք առաջիթուղթը Հովհաննեսը ինձ սքանչելի ասում, եթե խոստովանենք մեր մեղքերը, ապա հավատարիմ ու արդար է նա մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն տեսակ անիրավությունից սրբելու։ Ուրեմն առաջի կարևոր բանը, որ մենք միշտ պետք է հիշենք սիրելիներ և սրբությամբ այս բանին մոտենանք, սա հիշենք, որ Քրիստոսը արյուն է թափել խաչի վրա, վճարել է մեր գինը, և մենք այդ արյունը պետք է շատ արժևորենք։ Եվ այդ արյան ծածկոցի տակից երբեք պետք է դուրս չգանք։ Երբ որ մեղք են գործում, երբ որ մենք դառնում ենք չարիքամքը կատարողներ, կարծես թե մենք անարգում ենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչի վրա թափված արյունը։ Եվ աշխարհում չկա ոչ մի տեսակի մեղք, սիրելիներ, որ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի արյունը չկարողանա սրբել։ Ես ուզում եմ, որ մենք այս բանի մեջ շատ զգուշավոր լինենք, և հիշենք, որ այս արյունը շատ կարևոր դեր է խաղում մեզանից յուրաքանչյուրի կյանքում։ Հետագայում տեսնում ենք, որ Քրիստոսը, երբ որ առաքյալներին ասում է, եթե չխմեք իմ արյունը, չուտեք իմ մարմինը, դուք կյանք չեք ունենա, մենք տեսանք, որ Հիսուսի այս խոսքերից շատերը գայթակղվեցին։ Եվ շատ առաքյալների այդ շրջով շատ մարդիկ Հիսուսին թողեցին և հեռացան։ Ասում են, «Էս ինչ բաներ է ասում, ոնց թե չուտենք իր մարմինը, իր արյունը»։ Բայց Հիսուսը չնկավ իրանց հետևներից, ասեց, «Մի րոպե, ինչ ճիշտ չեք հասկանում, ես ուրիշ բանի նկատի ունեի»։ Նույն այսօր մեր կյանքումը շատերը մտածում են, ինչ է այդ հաղորդությունը, որ մենք ամեն կիրակի գնում ենք պատարագին հաղորդություն ենք վերցնում։ Շատերը հաղորդությանը շատ կներեք վատ բաներ ասելով, ասում են, «Դա զուտ սիմվոլիկ մի բան է», և այլն, և այլն։ Ո՞ր սիրելիներ, մենք հենց Հիսուսի այս խոսքից ենք հասկանում, որ դա լավ է Հիսուսի մարմինն ու արյունը։ Այո, Աստված, մենք տեսնում ենք, որ պատարագի միջոցով այդ հացն ու գինին վերափոխվում և դառնում է Քրիստոսի մարմինն ու արյունը, սիրելիներ։ Եվ այս բանի համար շատ զգուշավոր է պետք մենք մոտենանք Աստծոն մանավանդ սուրբ հաղորդությանը, որովհետև Քրիստոսի կյանքը այդ հաղորդությունը ուտելով, Քրիստոսի կյանքը հայտնվում է մեր մեջ։ Եվ անցնելով առաջ առաքյալը, Հովհաննես առաքյալը հայտնության գրքում ավելի խորը մի բան է ասում, սիրելիներ, ասում է, «Հիշեք դուք, քրիստոնյաներ, որ դուք սատանային հաղթում եք երեք բանով, շատ կարևոր բաներով, հիշում եք որոնք են»։ Առաջինը ասում է, որ դուք հաղթում եք ձեր այս աշխարհը ձեր կյանքը չսիրելով, երկրորդ գառնուկի արյունով, հա, և վկայության խոսքով։ Ուրեմն տեսնում ենք, որ այս գառնուկի արյունը շատ կարևոր բան է մեր համար։ Եվ այդ գառնուկի արյան գնվածներ մենք այսօր համարձակություն ունենք Աստծո առջև կանգնելու, գոհանալու, խնդրելու, աղաղակելու, և Տերը, լսելով մեր խնդրվածքները, ինքը մեզ մեծ ողորմություն անում։ Փառք Աստծո այս բանի համար, փառք Աստծո մեր Տիրոջ արյան համար, որ ինքը հեղեց մեր նման մեղավորների համար, որպեսզի մենք կյանք ունենանք, սիրելիներ։ Երկրորդ բանը, որ